գնալու թե ինչ։ Գնացեք, գնացեք։ Դատարկ մենք դեդ աղջիկ տվողը չեն, գնացեք։ Մեկը միացրեք։ Գնա։ Այ դատի։ Հա հարս ջան։ Արի դեն ասենք ինչ են դեսի չեն դեր։ Դավա, ոչ չի։ Բարի գործ պատի։ Քի ձև կնա։ Է մնաց այն 15-ի պսակում։ Դայ աչի որը խանամոց տերը երև է։ Աչիկա, այա, այի, այիկա, Yeah.
Ինձ առիթի են հավաքվել, ամուսնացել ենք մեր այս գեղեցկուհուն, եւ մեր փեսացուին, այո, այստեղ է արժանը, հա, չէ, շատ լավ, այսօր առիթա լինելու, մի նոր ընտանիք, տիրոջ օրհնությամբ այս զույգին կամուսնացնենք, հայոց ազգը կբազմանա կշատանա, հարս ջան, խոնար, խոնար հարստա, Հարձան հնազանդես, երեք անգամ ասա հնազանդեն, հնազանդես, ասա, պեսաջան տերես, ամաչկոտա, պա, հիմիքվո զարմանալի թաստա, շատ լավա ուրանաշկոտ հարստներ ունենք, աստոզորությունը ձեր գլխին, աստոզորությունը հարսի գլխին, ձենքի հանում եմ ամաչկոտա, լավա, պեսաջան տերես, շատ հաշկը տենանուր, այմ ապտեց, ձմերու կա, այս կարող ուզում ես մեր աղջկայ սիլի բիլյանը, չի կարը, եկեր ես հասել ես իրոշ դրամոց, ուրեմը, առավոտ է հուսկան չեմ, լա միատ հանգստացեք, միատ առարովություն է պատանում է, Շորջան, կարաս հաղթի քողը բացես միատ տեսնեց համպուր է, լավ, լավ, մանիճա, հա, հետո, հետո, հադրին ես որ չամպուրի, ներողություն, Շորջան, լավ, մեր առարողություն շավնակեն, կավորդան, կավորդան, մենք, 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 մենք